Բարի օր, սիրելի բարեկամ, զգացել ես, որքան լավ բան ես անում, այնքան ավելի շատ ես քննադատության ենթարկվում, որքան փորձում ես տարբեր իրավիճակներում ազնիվ լինել, այնքան ավելի միայնակ ես լինում։ Այսօր Տերը հենց այս երևույթի մասին է մեզ հիշեցնում, ասելով, որ աշխարհը չի ընդունում այն լույսը, որ բացահայտում է խավարը։ Այս եմ պատվիրում ձեզ, որ սիրեք միմյանց։ Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Եթե այս աշխարհից լինեիք, աշխարհն արդեն իբրև յուրայինների ձեզ սիրած կլիներ, բայց որովհետև այս աշխարհից չեք, այլ ես ձեզ աշխարհից ընտրեցի, դրա համար աշխարհն ատում է ձեզ։ Հիշեք այն խոսքը, որ ես ձեզ ասացի. ծառան ավելի մեծ չէ, քան իր տերը։ Եթե ինձ հալվածեցին, ապա ձեզ էլ կհալածեն։ Եթե իմ խոսքը պահեցին, ապա ձերն էլ կպահեն։ Բայց նույն այս բոլոր բաները ձեզ պիտի անեն իմ անվան պատճառով, որովհետև չեն ճանաչում ինձ ուղարկողին։ Եվ եթե ես եկած եւ նրանց հետ խոսած չլինեի, նրանք որևէ մեղք ունեցած չէին լինի, բայց հիմա իրենց մեղքի համար ոչ մի արդարացում չկա։ Ամեն։ Տերը այսօր հիշեցնում է մեզ մի պարզ ճշմարտություն, որ եթե ուզում ես լույս լինել, ապա պատրաստ եղիր, որ միայնակ ես լինելու։ Տերը մեզ հիշեցնում է, որ եթե աշխարհը ձեզ ատում է, ապա հիշիր, որ նախ եւ առաջ իրեն է ատել։ Ուրեմն մի զարմացիր, որ եթե բարի գործերիդ համար քեզ չեն գովաբանում, չեն տեսնում քո լավ արարքները, քեզ ծաղրում ու անարգում են նրա համար, որ հավատում ես Հիսուսին կամ ճշմարտության ետևից ես գնում։ Հիսուս նույնպես անցավ այդ նույն ճանապարհով, բայց երբեք չդադարեց սիրել։ Քրիստոս ասում է. ձեզ նոր պատվիրան եմ տալիս, սիրեք միմյանց։ Սերը քրիստոնյայի հզոր գործիքն է։ Սերը Քրիստոսի պատասխանն է ատելության աշխարհին։ Մաքուր սիրտը եւ մաքուր սերը երբեք չի պարտվում, նույնիսկ եթե դա աշխարհը չի հասկանում։ Սիրելի բարեկամ, այսօրվա պատգամը պարզ է։ Եթե սիրում ես ու ներում, ապա նմանվում ես Քրիստոսին։ Եթե աշխարհը քեզ չի ընդունում, ուրեմն ճիշտ ուղղությամբ ես գնում։ Այսօրը սկսենք այս մտածումով, չեմ վախենա ճշմարտության ետևից գնալուց, որովհետև Տերը ինձ ընտրել է լույս լինելու այս աշխարհում։ Եթե հավատքով քայլեմ այս ճանապարհով, ոչ մի ատելության խոսք կամ ոչ մի խնդիր ինձ չի կարող մարել իմ մեջ Տիրոջ լույսը։ Օրհնյալ օր քեզ։